Ինչո՞ւ ես Տիրոջը Տեր ասում, բայց անօրենի կամքը կատարում։ Ինչո՞ւ պիտի անօրենին ծառայես քո կյանքով, բայց Տիրոջից խնդրես, որ օգնի քեզ։ Ում կամքը որ կատարում ես, նրան էլ ծառայես։ Երկու տեր չես կարող ունենալ, կամ մեկին պիտի ծառայես, կամ մյուսին, դու պիտի ընտրես՝ մահ և անեծք կամ կյանք և օրհնություն։ Դա քո որոշումն է, քո ընտրությունը։ Միայն դու կարող ես փոխել քո կյանքի ընթացքը։ Եթե ընտրես Հիսուսին, ընտրելու ես կյանք, օրհնություն, ուրախություն, եթե անօրենին, ապա մահ, անեծք, անհաջողություն, տրտմություն, հուսահատություն։ Չկա երրորդ ընտրությունը՝ կամ չար, կամ բարի, կամ անեծք, կամ օրհնություն, կամ մահ, կամ էլ կյանք։ Հավիտենական կյանք Հիսուս Քրիստոս, մեր Տեր Հիսուսի հետ։ Ամեն։